Քարթելյանը ներ հետ միջօրե ժամը 4-ն է ֆյուչերին սկսենք հայերեն ուրերը նախ խորակիրները Հայ ժողովուրդը ցավակցություն եւ փարոյա խոսություն չէ որ կսպասե Թուրքիո բերութենեն այլ ճանաչում եւ հադուցում գսե Արամ առաջին գաթողի գոս Հազարավոր հայորդիներ նահատակաց հրաբարագեն գվահանչեն արդար հադուցում Մարդկային հոսքը գշարունակվի թեպի դիձեռնագաֆերտ Հայոց ցեղասպանության 99-րդ դարելիցին արդիվ Անտիլիասի Մայրավանքին մեջ դեղի ունեցավ բադարակ եւ հոգեհանգստյան արարողություն հանդիսավելությամբ Մեդիդանն գիլիգյո Արամ առաջին գաթողի գոսին ապա մեծ եղերնի Զոհերու Սուրբ Ստեփանոս մադրան արչեւ իր հայրաբեդական պատկամը փոխանցեց վեհապար հայրաբեդը ան նշեց որ հայ ժողովրդի ցեղասպանությունը գշարունակվի երբ Թուրքիա գժղտե ցեղասպանության փաստը մեծ բեդությունները գմերժեն ջնշել Թուրքիո վրա հայ ժողովուրդը դագավին ենթագայե ինքնության գորուստի Վեհապար հայրաբեդը նշեց, որ ցեղասպանությունը կշարունակվի, երբ Թուրքիա կշարունակի բաշարումի ենթարկել Հայաստանը, քանթել Գիլիգյո եւ Արևմտյան Հայաստանի եկեղեցաբատկան, ազգաբատկան եւ անհատական սեփականությունները։ Ան հարց տվավ, թե ուր են այն երկիրները, որոնք ջանցած են ցեղասպանության ուխտը։ Վեհապար հայրաբեդը նաեւ արաբական երկիրներուն գոչ ուղեց, ուշադրություն դարձնելու թուրքական միջամտություններուն, ցավ հայտնելով, որ Լիբանանյան գարկմը գողմեր, դագավին գմերժեն նեղել Թուրքիան։ Արամ առաջին գաթողի գոս ողջունեց Լիբանանահայ երիտասարդությունը եւ հաստատեց, որ հայ ժողովուրդը կշարունակի իր բանչադիրական ուղեկիցը։ Ան նաեւ հակաթարցեց Թուրքիո վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանի վերջին ուղերձին։ Թուրքիո պարոն վարչապետ, սա պատկան չէ, այլ արհամարանք է մեր մեգուգեստինյոն նահատակներում կտագին նկատմամբ։ Սա արհամարանք է իր արդար թագի պաշտպան կարգնած մեր ժողովրդի զավակներում նկատմամբ։ 1915-ին ինչ որ բադարեցավ մեր ժողովրդի դեմ, այսպես կոչված Պատերազմի հետևանքով պատահած դեպքեր չէին։ Մեր ժողովրդին հեն ցեղասպանություն կատարվեցավ Արհան վարչապետ, Խումբը խահայներուց, Թալաթ Փաշաներու ու Էնդերներու կողմէ, իմ մխահայներուց թեմ, ոչ ոք կռնալ ուրանալ, Հայ ժողովրդին թեմ ծրագրված ու կազմակերպված ու կործակված ցեղասպանությունը։ Հետևաբար մեր պատասխանը Թուրքիո վարչապետին հետևյալն է. Մեր ժողովուրդը իր գերծ ցավակցության, իր գերծ փառավորախոսության Գարիկը չունի, մենք կբանչենք Թուրքիայեն եւ ամբողջ աշխարհեն հայ ժողովրդի ցեղասպանության ճանաչումը եւ հաճույքը։ Իսկ երեկերեգոյան Բեյրութի գետրոնական նահատակաց հրապարակին վրա դեղի ունեցավ ժողովրդային հավաք գազմագերբությամբ 100-ամյակի ոգեգոչման հայ երիտասարդական մարմնի։ Լիբանանահայությունը վերստին քալեց միասնական շարքերով թեպի գետրոնական Բեյրութի նահատակաց հրաբարակ, որ ինքնին ականադեսն է ցեղասպան Թուրքիո չարիքներուն։ Երեկ երեկոյան ժամը 7-ին սկսյալ հազարավոր հայ երեխաներ, բադանիներ, երդասարտներ, գիներ, դղամարդիկ ու երեցներ հայահոտ շրջաններեն մոմերով ուղվեցան Բեյրութի նահատակաց հրաբարակ, որտեղի ունեցավ մեծ հավաք գազմագերբությամբ հայոց ցեղասպանության 100-ամյակի Լիբանանի երդասարտական մարմնին։ Հավաքի բացման խոսքը արդասանեց Արին Ղազարյան։ Ան հաստատեց, որ 99 տարի ետ կայությունը չի մոռնար իր թադը եւ պիտի չմոռնա այն կանադեն, որ գենթանի է։ Անտիդել դվավ, որ նման ոգեգոչման մգազմագերպման համար նահատակաց հրաբարակի ընդրությունը պատահական չէ, որովհետեւ այդ հրաբարակը ականադես է եղած Օսմանցիներուն կողմէ Լիբանանցիներուն նկատմամբ իքործ դրված բռնության ու սպանտին։
Այդ վայրին հողը ողողված է Լիբանացի նահատակներու արյամբ։ Արին Ղազարյան գոչուղեց երբեք չմոռանալու պատմությունը, որովհետև առանց անցյալին չգա աբակա։ Երդասարտական մարմինին անունով արաբերենով խոսք արդասանեց Արամ Կարադաղլյան։ Իր խոսքը ուղղելով Թուրքին անսավ. Ինչ կրծար իրակորձել։ Ուզեցիր Հայաստանն ու հայ ժողովուրդը չնչել, բայց այսօր գթիմակրավես 100 Հայաստաններ։ Անոնք այսօր կբահանջեն ոչիրի ճանաչում եւ արդար փոխհատուցում։ Կարադաղլյան նշեց, որ հայ երդասարտը այսօր զինված է ուսումով եւ գիտությամբ, բացահայտելու համար ցեղասպանին իսկական թիմակիցը։ Անոր խոսքով այսօր քույթյուն ունին շատ փաստեր, որոնք ցույց կտան, թե Թուրքիան չէ փոխված, այլ գշարունակե իր նախահայրերու ուղեկիցին վրա։ Հայերենով Աշոտ Պակրադունի շեշտեց, որ Թուրքը չէ փոխված, ուստի հայը պետք է դեր գանկնի իր թադին եւ բայկարին։ Մեր ժողովրդի պաշտպան երդասարտը գանկնած է հոս, մեր ղեկավարությունը գանկնած է հոս, մեր մայրերն ու զավակները գանկնած են հոս, միասնականությամբ հզոր եւ պաշտպանված, ասավ Պակրադունի։ 99 դարվան բայկարի ու հերոսության զավակը, այսօրվան երդասարտը, այսօրվան հայը պիտի չանցնե ոչ վիզա, ոչ ալ ցերկը Թուրքին։ Պիտի չհավատա անոր սուտ խոսքերուն եւ քաղաքականության։ Անոր ժպիտին եդև արդեն գտեսնե կորչկայելերու արյունածից ադամները։ Այսօրվան հայ երդասարտը պիտի գդրես է բակրամի ժանիքներ մեր բաբերական մայր Հայաստանեն։ Արույզաբար գերգին մի դիգանքնեցնե Սուրբ Խաչը մեր եկեղեցիներուն, մեր քրդինքով շինված Սուրբ եկեղեցիներուն քաղաքներուն, եւ վերջապես գերգին մի դիտեսնե հայկական արևելքը Արարատեն։ Ներքին գործոց նախկին նախարար Զիադ Բարութ շեշտեց սխալները ճանչնալու կարևորությունը։ Այսօր կգանկնիմ ծեր գողքին հիշելու համար պատերազմի արհավիրքը, հարկելու համար ծեր նախահայրերուն հիշատակը։ Այսօր ծեր աչկերուն մեջ կտեսնեմ հպարտության արցունքը եւ հիշելու կարևորությունը։ Կուցե չենք գրեր անցյալի սխալներուն պատասխանատվությունը, սակայն բարդականություն ունինք ճանչնալու եւ ընդունելու այդ սխալը, որ կորձված էր ժամանակին։ Ապրիլ 24-ին գշեշտեմ, որ իրականության ժխտումը չի չնչեր իրականությունը, ասավ Բարութ։ Հայգազյան համալսարանի նախագահ վերաբադվելի դոկտոր Պոլ Հայտոստյան փոխանցեց օրվան պատկամը։ 99 տարիներ առաջ հայը գծրվեր Փոշիի նման աճուցախ, խավարի ահավոր աստեցության տակ։ Իսկ այսօր թուք սիրելի երդասարտներ եւ ժողովուրդ կշրջեք այդ խավարի պատկերը, ասավ դոկտոր Հայտոստյան։ Թադը գմարի, երբ մեր լույսը գմարի, հարյուրամյակի նախորիագին անգամ եւս կբարդվի խավարը։ Խավարին բարդությունը գուկա լույսի զորութենեն, իսկ եթե հայոց անհատական ու հավակական լույսերը միանան, լույսի հայտնությունը կվերածվի հաղթանակի, ասավ դոկտոր Պոլ Հայտոստյան։ Երբ լուսավորենք, լուսավորենք, որպեսի բացահայտվի ճշմարտությունը ամեն ճշմարտություն, եւ մենք պատրաստվենք արդարության, պատրաստենք արդարության ծղարը, զորանա մեր զարքանալու գամքը, վերարձարձվի հարազատ հայկական սկացումը, խորապես հաստիարակվի հայուն միտքը, չափահասներու օրինագով ներշնչվի փոքրը, վերամշակվի թարերու մշակույթը, արհեստն ու արվեստը, բարձր մնա եւ ավելի բարձրանա մեր անունը, խորապես նորոգվի մեր հավատքը եւ իր հայկականության ամեն մեկ մասնիկով ու Հայաստանով հպարտանա նոր հայը։ Նահատակած հրապարակին վրա տեղի ունեցած հավաքը եզրափակվեցավ Սարդարաբադի հաղթերքով եւ մոմավարությամբ նահատակած հուշագոթողին մոտ։ Եվ այժմ ցանոցում այն ընդմիջում, որ մեծ Էրդողանի ցավակցությունը հայոց զոհերուն գարժանանա ամերիկյան ծրագան արձականքին։ Գշարունակենք մեր հաղորդումը։ Ձիձեռնագաբերդի բարձունքը ամեն դարվան նման այսօր եղավ խիստ մարտաշատ։ Առավոտյան վաղ ժամերեն բազմահազար հայորդիներ հարկանկի դուրս մադուցեցին ցեղասպանության անմեղ զոհերու հիշատակին։ Ապրիլ 24-ի առիթով Հայաստանի նախագահը հայտարարեց, մենք համոզված ենք, որ հանցագործության ժխտումը հանցագործության ուղղակի շարունակությունն է։ Այսօր առավոտյան վաղ ժամերեն սկսավ բազմահազար մարդոց հոսքը թեպի ձիձեռնագաբերդի բարձրունք, որ ամենամյա ուխտակնացության վայր դարձած է ամբողջ աշխարհի հայերուն համար։ Այստեղ հարկանկի դուրք մատուցվեցավ 1915 թվականին Օսմանյան գայսրության փնաչնչման ծրագրի զոհ դարձած 1.5 միլիոն հայերու հիշատակին ու ծաղիկներ թրվեցան անոնց հիշատակը հավերժացնող հուշարձանին։ Անմար գրագին մոտ քիշերը հերթապահեցին Հոհիտա Նիկոլ Աղբալյան միության երիտասարդները,
որոնք նախորեին ավանդույթին համացայն ճահերով երթ կազմագերված էին տեղի հուշահամալիր։ Հարկանկի դուրք մատուցողներու շարքին եղան Հայաստանի նախագահը, ամենայն հայոց կաթողիկոսն ու երկրի քաղաքական, գրոնական ու զինվորական ավականին։ Ապրիլ 24-ի առիթով իր ուղերձին մեջ նախագահ Սերժ Սարգսյանը ասավ. «Այսօր մենք կխնգարգենք հայոց մեծ եղեռնի անմեղ զոհերու հիշադակը։ 1.5 միլիոն հայորդիներ զոհ դարձան այնպիսի հանցագործությանը, որ այն ժամանակ դագավին անուն չուներ»։ Մարդկային որևէ լեզու դագավին չէր հորինած նման արդահայտություն կամ փարեզր։ Նախորոք և մանրամասնորեն ձրակրված ոչրակորձությունը ուներ հստակ նպատակ՝ փնաչնչելով ժողովուրդին դիրանալ անոր փնորրան երկրին, ունեցվածքին և հազարամյակներու ժառանգության, և այսպիսով իրականացնել հայության որպես քաղաքական գործոն պատմության թադերապեմեն ընդմիշտ վերացնելու հրեշավոր նախագիծը։ Սարգսյանի խոսքով, քրեթե 100 տարի անց արդեն ակնհայտ է, որ մենք իբրև ազգ այդ ժամանակ պատրաստ չենք եղած թիմագայելու նման հարվածի, ոչ հոգեպանորեն և ոչ ալ կազմագերպվելու առումով, բայց այսօր ի տարբերություն անցյալին մենք թե հոգեպանորեն և թե կազմագերպականորեն պատրաստ ենք թիմագայելու նման աղետներու մանավանդ հայերենի հողի վրա։ Հայաստանի նախագահը նաև ասավ, թե հայոց ցեղասպանությունը կարելի չէ ավարտած համարել այնքան ժամանակ, որ Օսմանյան գաստրության իրավահաջորդը կշարունակե ժխտել ակնհայտ փաստը։ «Մենք համոզված ենք, որ հանցագործության ժխտումը հանցագործության ուղղակի շարունակությունն է։ Միայն ճանաչումն ու թադաբարդումը կգրնան գանխել նման հանցագործություններու գրգնությունը»,» հայտարարեց նախագահ Սարգսյան, նշելով, որ ցեղասպանության 100-երորդ դարելիցը աբաշխարելու և պատմության խարանը մեկ կողմ տնելու հնարավորություն կգրնադալ Թուրքիո, եթե, իհարկե, հարևան երկիրը կարենա ուժ գտնել և ազատել իր պետության աբական այդ ձանր փերեն։ Հայաստանի նախագահը նաև ընդգծեց, որ այս օրերուն Սուրիահայության համար կշարունակվի փորձության շրջանը, որ մեր բաց վերքն է ու մեր ամենօրյա առաջնային մտահոգությունը։ 2015 թվականի խորհուրդը լրջորեն պետք է ընկալվի Թուրքիո մեջ։ Հայաստանի հանդեպ վերաբերմունքը չի գրնար այլևս փարերով չափվիլ։ Անիգա գենթաթրե հստակ քայլեր, փակ սահմանի փացում և բնականոն հարաբերություններու հաստատում, ասավ Սերժ Սարգսյան, նկատել դալով, որ հայ-թրքական արձանագրություններուն նկատմամբ Հայաստանի իշխանություններու թիրքորոշումը բազմիցս հայտարարված է, իսկ ողջամիտ ժամկետներ հասկացությունը սկսած է առավել քան արդիական թարնալ։ Երևանի ազատության հրապարակեն 3 գիշերը սկսավ ավանդական դարձած ճահերով երթը տեպիզի ձեռնագաֆերտի բարձրունք։ Նիկոլ Աղբալյան ու սանուղական միության անդամները իրենց հետ բերածային Հայաստանի մեծ թրոշը, ինչպես նաև Թուրքիո թրոշը զոր ավանդության համացայն հրգիզեցին։ Ազատության հրապարակին վրա արդասանած իր խոսքին մեջ հայտնեց Հոհիտա Հայթադի և քաղաքական հարցերու Կրասենյակի պատասխանատու Գիրո Մանոյան, որ անդրադարձավ Թուրքիո վարչապետին կատարած հայտարարության։ «Ոչ թե ներողություն կխնդրե, ընդամենը գցավակցի, բայց ոչ թե իր պետության կողմը իրականացված ոչիրին համար, այլ ինչ որ մահերու»։ «Կարծես թե երկրաշարժ եղած է և մարդիկ մահացած են»,» ասավ Մանոյան և ավելցուց. «Մենք ոչ կսենք ժխտողական քաղաքականության և պիտի շարունակենք պահանջել արդարություն, հադուցում և ճանաչում»։ 20-րդ տարու առաջին ցեղասպանության 99-րդ դարելիցի հիշադակի օրը Հայաստան այցելեց ամերիկացի կոնգրեսականներու պատվիրակությունը, ներկայացուցիչներու բալադի արդակին հարաբերություններու հանձնաժողովի նախագահ Էդ Ռոյսի գլխավորությամբ։ Պատվիրակությունը ձիձեռնագաֆերթի մեջ հարկանկի դուրք մատուցեց ցեղասպանության զոհերու հիշադակին և գոչ ուղեց Թուրքիո ճանչնալու ցեղասպանությունը։ Հայաստանի արդակին գործոստնախարար Էդուարդ Նալբանդյան պատվիրակությունը ընդունած ադեն բարձրորեն քնահատեց անոնց շարունակական քայլերը հայոց ցեղասպանության ճանաչման ուղղությամբ։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության համար կոնգրեսականները ընդգծեցին, որ այցելությունը լավ հնարավորություն է մոդեն դեղեկանալու տարածաշրջանային խնդիրներուն, վստահեցնելով, որ իրենք պիտի շարունակեն իրենց նպաստ տպերել Հայաստանի և Միացյալ Նահանգներու միջև հարաբերություններու զարգացման։ Կոնգրեսական պատվիրակությունը ընդունվեցավ նաև Հայաստանի նախագահին կողմէ։ Սերժ Սարգսյանը ասաց, որ կոնգրեսականներուն Հայաստան այցելությունը հայոց ցեղասպանության հիշադակի օրը և հանդիպումը ցեղասպանության զոհերու հուշահամալիրին մեջ առանձնահատուկ խորհուրդ ունի։ Նախագահին խոսքով ադիգա առաջին հերթին ագները վկայությունն է այն բանի, որ հայ ժողովուրդը միայնակ չէ իր համազգային ողբերգության մեջ։ Պատվիրակության նախագահ Էդ Ռոյս իր գարկին հայտնեց, որ եթե պատմությունը ճիշտ ընթացք չունենա և եթե պատմության դասակերպերուն մեջ անիգա ճիշտ չներգայացվի, ապա միանշանակ զարգացումները վտանգված կլան։ Նաև այդ նկատառումով Միացյալ Նահանգներու մեջ հայոց ցեղասպանության թեման ներառված է պատմության դասակերպերուն մեջ և կդասավանդվի, ասավ կոնգրեսական Ռոյս։
Ամերիկայի հայտարարի հանձնախումբը արձականքելով ապրիլ 24-ի առիթով Էրդողանի գադարած հայտարարության նկատել դվա, որ Էրդողան զուր փորձեր կգադարե խուսափել ու հայոց ցեղասպանության պատասխանատվությունեն, դագավին անբադիժ մնացած միջազգային լայնածավալ ոճիրը հավասարեցնելով սովորական երկկողմանի վեճի։ Միս կողմը Միացյալ Նահանգներու արտաքին գործոց նախարարությունը ողջունեց Էրդողանի հայտարարությունը։ Նախարարության պամպեր Ջեյն Փսակի ասավ. Մենք գողջունենք Վարչապետ Էրդողանի գողմե 1915-ին հայերու գրած դարաբանքներու պատմական հրապարակային ճանաչումը։ Ադիգաթրական նախանշան գուդա փաստերու ամբողջական անգեղծ եւ արդարացի ճանաչման հնարավորության, ինչ որ հույսով ենք թուրքերու եւ հայերու հաշտեցման հառաչընթացին կձառայե Էրդողանի հայտարարությունը ողջունվեցավ նաեւ Եվրոպական միության ընդլայնման եւ հարեւանության քաղաքականության հարցերով հանձնագետ Ստեֆան Ֆիլեի գողմե։ Թուրքիո նորաստեղծ ժողովուրդներու ժողովրդավարական ուսակցության բոլսո Շիշլի Քրասենյագի գողմե 3 գիշեր կազմակերպվեցավ հայոց ցեղասպանության զոհերուն նվիրված երթ։ Երթի մասնակիցները բարձեցին բաստառներ՝ «Մի մոռնար հայոց ցեղասպանությունը» քրություններով։ Մասնակիցները հավաքվեցան Շիշլիի մետրոյի գայարանին մոտ, մոմվառեցին, մեխակներ զետեղեցին եւ երթը սկսան հայկական երաժշտության ներքև։ Անոնք նաեւ բարձրացուցին ցեղասպանության զոհկացած հայ մտավորականներու նկարները եւ Շիշլիեն Քուրտուլուշ թաղամասը ուղված Ադեն բադերուն վրա գրեցին հայ մտավորականներուն անունները։ Անոնք նաև հանդես եկան հայ դարարությամբ, քննադատելով թրքական իշխանություններուն ժխտողական քաղաքականությունը։ Եվ այժմ հասնելով հաղորդման ավարտին կվերհիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Հայ ժողովուրդը ցավակցություն եւ փարոյախոսություն չէ որ կսպասե Թուրքիո պետութենեն, այլ ճանաչում եւ հադուցում գսե Արամ առաջին կաթողիկոս։ Հազարավոր հայորդի ներնահատակած հրաբարակ են կվահանչեն արդար հադուցում։ Մարտային հոսքը կշարունակվի թեպի ձիձեռնագաֆերց։ Այսպիսով գավարտենք այսօրվան մեր հայերեն լուրերու հաղորդումը։ Ցտեսություն։